Զանգեզուրի միջանց քառանձնա հատուկ կարևորություն կունենա տարածաշրջանի բոլոր երկրների զարգացման համար։ Տնտեսական գործակցության կազմակերպության նախարարների խորհրդի 26-րդ հանդիպման փակնիստում հայտարարել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Մենք մեծ կարևորություն ենք տալիս Ադրբեջանի արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանից դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն տրանսպորտային միջանցքի ստեղծմանն ուղղված միջոցառումներին։ Ադրբեջանի տարածաշրջանային եւ տարածիկ միջանցքների զարգացման համար աշխատանքներ են տարվում Միջին Ասիայով եւ Հարավային Կովկասով անցնող տրանսպորտային երթուղիների հարցով։ Բարամովը խոսել է նաև Թուրքիայի, Ղազախստանի եւ Ուզբեկստանի հետ երկկողմ հարթակներ ստեղծելու մասին նշված ուղղություններով գործակցությունը խթանելու նպատակով։ Արտգործնախարարը հիշեցրել է 2022 թվականի հունիսին Ադրբեջանի, Թուրքիայի եւ Ղազախստանի արտգործնախարարների հանդիպումից հետո Բաքվի հռչակագրի ստորագրման եւ դրա հետ կապված Արևելքարևմուտք Անդրկասպյան միջազգային միջանցքի զարգացման վերաբերյալ որոշումները։ Հանդիպման ավարտին ընդունվել է Թաշկենտի հուշագիր ամփոփիչ փաստաթուղթը։ Ողջունում ենք Ադրբեջանի արևելյան Զանգեզուրի տնտեսական շրջանից դեպի Նախիջևանի ինքնավար հանրապետություն տրանսպորտային եւ հաղորդակցական կապեր հաստատելու ուղղությամբ ձեռնարկված քայլերը։ Համաձայն Ադրբեջանի, Հայաստանի եւ Ռուսաստանի ղեկավարների ստորագրած երկկողմ հայտարարությունների, նաեւ Ադրբեջանի նախաձեռնությամբ Թուրքիայի, Ուզբեկստանի եւ Ղազախստանի հետ երկկողմ հարթակների ստեղծման աշխատանքները։ Աջակցություն ենք հայտնում նաեւ Ադրբեջանի եւ Հայաստանի միջպետական հարաբերությունների կարգավորմանը, տարածքային ամբողջականության ու ինքնիշխանության փոխադարձ ճանաչման ու հարգանքի հիման վրա։ Տնտեսական գործակցության կազմակերպության հանդիպմանը, որին մասնակցել է նաև Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն, առաջարկվել է Ադրբեջանի օկուպացրած հայկական բերդաքաղաք Շուշին 2026 թվականի տուրիստական մայրաքաղաք հռչակել։ Ֆրիդա Ղազարյան, Էպիկենտրոն։